Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ. Երեք վարչապետը անհետ կորածների զինվորների հարազատներին վստահեցրեց, կստեղծվի միջգերատեսչական հանձնաժողով, որը կաշխատի նաև ծնողների հետ։ Այդ ռեժիմը չլինի։ Դուք ոստիկանություն, հետո պետական ինչ-որ մարմին, այս ռեժիմը եկեք պայմանավորվենք, որ դուրս ենք գալու այս ռեժիմից, չնայած ասում եմ դրա մեղավորը մենք ենք եւ ես նորից ուզում եմ դրա համար ներողություն խնդրել։ Բայց ծնողների հարցը, թե երբ ու ինչպես են գտնելու իրենց որդիներին, մնաց անպատասխան։ Նրանց ասել են, որոնում են միայն այն տարածքներում, որոնք Ադրբեջանը չի գրավել։ Որտեղ թույլտվություն ունեն, իսկ որտեղ որ մեր տարածքները չեն, տեղ ոչ մի աշխատանք չի կատարվում։ Իսկ մեր կարողա մեր երեխեքը հենց այնտեղ են, որտեղ իրավունք չունեն տարածքը մտնելու։ Երեք մենք եղել ենք վարչապետի մոտ, ինքը ասել ինչ որ ինքը կդիմի ռուսական այդ կողմին, հայտարարության կան, ամեն ինչ կանեն, որ թույլտվություն վերցնեն, որ իրանք մտնեն այդ տարածքները։ Հարցը հենց առաջին օրերից եղել է մարդու իրավունքների պաշտպանի ուշադրության կենտրոնում։ Արման Թաթոյանն արդեն հանդիպել ու խոսել է ծնողների հետ։ Միջազգային կապերի միջոցով ու ՄԻՊ կառույցի հնարավորության սահմանում անում է հնարավորը տղաներին օր առաջ վերադարձնելու համար, թե պետ գերիներին վերադարձնելու միակ պատասխանատու մարմինը կառավարությունն է։ Մեր հայրենակիցների գերությունից վերադարձի ու նրանց հայտնաբերման պատասխանատուն Հայաստանի Հանրապետության անունից բանակցություն վարող Հայաստանի կառավարությունն է իր համապատասխան մարմիններով։ Պետության անունից բանակցելու կամ պաշտոնական քննարկումներ իրականացնելու միջազգային դատական ատյաններում մարդու իրավունքների եվրոպական դատարանում վարույթներ հարուցելու իրավասություն ունեն Հայաստանի Հանրապետության կառավարությունը և նրա մարմինները։ Անհետ կորածների զինվորների հարազատներն այսօր կրկին կառավարությունում էին դրական լուրերի հույսով։ Վարչապետի հետ հանդիպումը դեռ չի ավարտվել, ծնողներն էլ դեռ հստակ պատասխան չեն ստացել։ Այդուամենայնիվ հարցի միակ պատասխանատու կառույցը շարունակում է մնալ կառավարությունը։ Գարնի Մութաֆյան, Արտյոմ Նահապետյան, Արմնյուս։ Իմ հիմնական